Բարի երեկո հարգելի հյուրեր, ուրախ ենք ձեզ ողջունելու Cafesjian արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում, որտեղ այսօր հերթական անգամ կայանում է մեր հանդիպում արվեստի այդ շարքի միջոցառումներից մեկը։ Այսօր այն նվիրված է Մարկոս Գրիգորյանի արվեստին եւ անցնում է Մարկոս Գրիգորյան խաչմերուկներ ցուցադրության շրջանակներում, որը մեր միջթանգարանային համագործակցության ցուցադրության 5-րդ նախաձեռնությունն է եւ այն կազմակերպվել է Միջին Արևելքի արվեստի թանգարանի հետ համատեղ։ Եվ ցուցադրության շրջանակներում ներկայացված են նաև մասնավոր հավաքածուներից եւ այլ հաստատություններից ստեղծագործություններ, եւ մենք նրանց բոլորին շատ շնորհակալ ենք մեզ հետ համագործակցելու համար։ Միջոցառումը երկու մասից է բաղկացած։ Առաջին մասում դուք արդեն ծանոթացաք ցուցադրության հետ, մարդիկ կային, որ նախորդ արդեն տեսել են, որովհետեւ ցուցադրությունը շուրջ 3 ամիս է արդեն գրում է, 2 ամիս կներեք եւ կփակվի 10 օրից։ Այսինքն դեռ ժամանակ կա, ձեր բոլոր ընկերներին, հարազատներին, ծանոթներին զգուշացրեք, հորդորեք գալ այցելել եւ տեսնել այդ ցուցադրությունը։ Իսկ երկրորդ մասում արդեն արվեստագիտության տեխնացու Yvette Tajarian-ը կներկայացնի Մարկոս Գրիգորյանի արվեստի մասին իր խոսքը։ Վստահ եմ, որ շատ հետաքրքիր կլինի, բազմաթիվ նոր շերտեր կբացահայտեք եւ նորովի կճանաչեք այս հիասքանչ արվեստագետին եւ մարդուն։ Բարև ձեզ։ Նախ սկսեմ շնորհակալական խոսքից։ Երբ Արմենի կողմից առաջին անգամ զանգ եղավ այս միջոցառման, այսինքն համագործակցությունը Միջին Արևելքի թանգարանի եւ Cafesjian կենտրոնի, իմ կողմից առաջարկություն եղավ, որ ավելի լավ է գեղանկարների ցուցադրությունը լինի, որովհետեւ մասնավոր հավաքածուներում կան այնպիսի գործեր, որոնք վերջին շրջանում են ստեղծվել Մարկոյի ստեղծագործական կյանքի, եւ թանգարանում դժբախտաբար կա միայն առաջին շրջանի, այսինքն ուսանողական տարիների Ռոմում ստեղծագործած եւ Թեհրանում, այսինքն վերջին 30 տարիների աշխատանքները հիմնականում պահվում են մասնավոր հավաքած կոլեկցիոներների եւ ժառանգների մոտ, բայց դա շատ բարդ եւ երկար բարակ աշխատանք է, այսինքն միգուցե տարիներ պահանջվեր, եւ առիթը ստեղծվեց, որ հողի լենդ արտի գործերը Միջին Արևելքի թանգարանից եւ մասնավոր հավաքածուների կողմից փաստորեն տեղափոխվի այստեղ։ Մի շատ փայլուն այդպես գաղափար է, որը գոնե մի առիթ տվեց, որ վերջին ամիսների ընթացքում որոշները բացահայտեցին Մարկո Գրիգորյան արվեստագետին, այսինքն շատ մարդիկ եւ արվեստագետներ, հայ եւ ովքեր որ ապրում, ստեղծագործում են Հայաստանում, չգիտեին, միգուցե լսել էին, բայց այնքան այսպես ոչ այնքան խորությամբ։ Կատալոգի տպագրությունը գոնե առիթը հանդիսանում շատերի համար, որ կարդան եւ իմանան Մարկոյի անցած ուղու եւ ստեղծագործական կյանքի մասին, բայց միայն դա բավարար չէ։ Այսինքն Մարկոն ունեցել է այնպիսի ստեղծագործական շրջաններ եւ նորովի հինը արժևորելու, այսինքն ֆոլկ ստեղծելու եւ իրանական արվեստի եւ հայկական արվեստի ուսումնասիրությունից ստեղծված նոր աշխատանքներ, որոնք Մարկոյի պես համարցակ մեկը կարող էր, այսինքն ովքեր որ իրեն մոտիկից ճանաչել են, երևի կիմանան, որ ինքը շատ այսպես եւ համարցակ եւ երբեմն սանձարցակ ինչ որ չափով, այսինքն երբեմն նաև նկատում էր, որ այդ իր ստեղծագործությունը, որը պետք է ցուցադրվի որևէ ցուցադրության ժամանակ, միգուցե աղմուկ բարձրացնի, բայց ինքը այդպես առաջ էր գնում։ Ցավալի է միայն այն բանը, որ այն ժամանակ, որ ինքը դեռ ողջ էր, այնքան չարժևորվեց, այսինքն այն թանգարանում հավաքված այն հավաքածուն, որ կան, դեռ այդպես պետական եւ այսինքն կարգավիճակը կայուն չէ։ Առայժմ մենք կարող ենք այդպես հավաստի այսպես ասել, որ 10 տարիներ դեռ ապահով են, դեռ գտնվում են գրականության եւ արվեստի թանգարանի այդ շենքում, բայց հետագայում ինչ կլինի, մենք չգիտենք։ Մարկոյին արադառնալը եւ իր արվեստի մասին խոսելը շատ բարդ է, կես ժամ եւ 45 րոպե, ինչքան որ ինձ հնարավորություն են տվել, տեղավորվելը ինձ համար շատ բարդ է, որտեղ մենք գրեթե մեկ կիսամյակ անցնում ենք, ասենք, համասարանում իր գործերի, տարբեր շրջանների ուսումնասիրմամբ, թանգարան են գնում եւ այլն։
փորձեմ։ Մարկոն կենսագրականին այնքան չեմ արադարնա, որտեղ արդեն եւ ինտերնետային կայքերում եւ հոդվածներում արդեն կա։ Ուղղակի շատ արագ անդրադարձ ուղին որտեղ ինչպես եւ որ շրջանում ինչ է ստեղծել։ Ծնվել է Ռուսաստանում, տեղափոխվել է Թավրիզ, Թավրիզից Թեհրան, դպրոցական այդ շրջանը եւ Թավրիզում եւ Թեհրանում է անցկացրել։ Հետագայում բարձրագույնը արդեն Ռոմի Գեղարվեստի Ակադեմիայում եւ արդեն այդ ժամանակ կարծես ամենահետաքրքիր օրերը սպասում էր Մարկոյան, որովհետեւ ինքը շատ եւ արտաքինով, ինչպես այս նկարից միգուցե փոխանցվում է ձեզ, շատ այդպես հետաքրքիր էր եւ ինքը գիտեր դրա մասին։ 80 տարեկան էր, երբ երեկոյան ինչ-որ մեկին ամուսնության առաջարկություն արեց եւ առավոտյան զանգեց, ասեց, «Բա Իվետ, կարող ես լուրջ ընդունի»։ Ասում եմ, «Դե, այնքան լուրջ դու բան արեցիր»։ Ասում եմ, «Կարող ես սկսի նախապատրաստվել ինչ-որ բաներ»։ Ասի, «Հա, բայց արագ մի հատ ինչ-որ մի բան»։ Հա, հա, կատակեր ուղղակի բան, բայց իսկապես դիմացինը շատ լուրջ էր ընդունել եւ այդպես զանգահարել էր եւ ասել էր, որ չէ, այդպես ծիծաղացել է, բայց դա մի շատ տխուր ինչ-որ բան էր, այսինքն դիմացինի համար։ Ամեն դեպս ինքը նկարահարվել է ֆիլմերում, դա եկամտի համար, այսինքն ինքը միշտ եւ ոչ էլ խուսափում էր դրա մասին, ինքը միշտ հայտնվում էր այն ժամանակ, որտեղ կար գումար, այսինքն ստեղծում էր նաեւ կտավներ, կոմերցիոն այդ կողմը իր ամոթ շատ այսպես լավ էր։ Հիմա հերթով ես կպատմեմ ինչպես առաջին հաջողությունները, առաջին բացահայտումներն են իմիջայլոց, ես որևէ միտեղ չեմ խոսել դրանց մասին եւ փորձենք բացահայտել։ Գեղանկարները ես կոնկրետ բաժանում եմ երկու մասի, չնայած երկու շատ մեծ շրջաններ են դրանք։ Այսինքն ստեղծագործական կյանքը Ռոմում, հետագայում Թեհրանում եւ վերջին 15-20 տարիների ընթացքը այդ շրջանը շատ-շատ մեծ այդպես կտրուկ կարծես տարանջատում է, բայց ոճական առանձնահատկությունները կարող ենք այնպես բնութագրել, որ վաղ շրջանում երկրաչափական այդ ֆորմաները շատ զգացվում են, վրձնահարվածները, այդ միգուցե էներգիայից է, այսինքն ինքը շատ ուժեղ էր նաև փոքրամարմին, բայց երբ ընթացքին, այսինքն հետևում ենք նկարչական այդ ընթացքին եւ տեսնում ենք ոնց է վրձինը, կարծես կտավի հետ ինչ որ կրիվ եւ մեկ-մեկ այդ կտավ ընկնում էր երոտանու վրայից, էլի դնում էր եւ սկսում է շարունակել։ Անկամ վերջին նկարը, որը մենք կտեսնենք, որ ինձ էր նկարում, այդքան էլ առողջ չէր եւ այլն, բայց այնքան ուժգին էր այդ վրձնահարվածները, որ ընդամենը 1 ժամ ու կես, այսինքն ժամանակ այդքան էր, ես նայեցի եւ նկարեց փաստորեն դիմանկարը։ Հիմա դրան էլ կարա դառնանք։ Այն ինչ որ հիմա տեսնում ենք, ստեղծագործական վաղ շրջանի գործերն են, ուսանողական տարիների եւ արդեն հետագայում Թեհրանում ամենահայտնի իր դիմանկարներից, որը բազմաթիվ անգամ աճուրտներում այդպես վաճառվել է, վերավաճառվում է անընդհատ մինչ օրս, շատ հայտնի նկարիչ եւ բանաստեղծ իրանցի ժամանակակից գրականության Սորհաբ Սեփերի դիմանկարն է։ Եվ այս շրջանը փաստորեն դեռ այն ֆորմաների, երկրաչափական այդ կտրուկ, այսինքն կարծես ֆիզիկապես իրեն գոյություն ունեն առանձին այդ ֆորմաները։ Երբ փաստորեն Ռոմում ինքը մեծ հաջողություններ ձեռք բերեց, այսինքն այնտեղ արդեն սկսեցին իրեն նկատել եւ արդեն սկսեց նախապատրաստական այն քայլերը, որ կազմակերպի Թեհրանում դեռ Բիենալեի այդ փորձը չկար, անգամ այդ միջավայրը եւ հասկացողությունը չկար։ Վերադառնալով Թեհրան, փաստորեն ինքը համախոհներ ձեռք բերեց, սկզբից 6 հոգի, հետագայում շատ քիչ ժամանակ կար ժամանակահնդացքում արդեն դարձան 7 եւ այդ խումբը անվանեցին 7-ի կամ ազատ նկարիչների խումբ։ Այդ 7-ի այդ խումբի մեջ փաստորեն ինքը, Մարկոն եւ Սիրակը հայազգի եւ մյուսները փաստորեն պարսիկներ էին, շատ հայտնի, այսինքն ներկայումս արդեն այնպիսի կշիռ ներկայացնող մոդեռն արվեստի աճուրտները, եթե չգիտեմ Քրիստիս եւ այլն, մի հատ այսօր մի քիչ փորձեք դուք հետազոտել երեկոյան, կտեսնեք ինչպիսի գներով է վաճառվում։ Ես այն մարդկանց, որտեղ որոշները նաեւ գնային, այսինքն եթե ուզում են արվեստագետին ինչ-որ արժևորել, նաեւ հարցնում են անմիջապես, ինչքան է օրինակ գնահատվում իր գործերը։ Միայն մի բան ասեմ, որ անմիջապես իր մահվանից մի 6 ամիս հետո Քրիստիս աճուրտում օրինակ մի գործը վաճառվեց $300,000 Մարկոյի։
տարբեր են չնայած շրջանները եւ ստեղծագործական այդ արժեքներն են շատ տարբեր։ Այսինքն հողի հողից ստեղծված գործերի լենդարտները ավելի բարձր, հետո գալիս են ավելի կոնսեպտուալ այդ կոլաժային ինչ որ գործեր, հետո այդպես ավելի գալիս են մինչև գեղանկարներ։ Այսինքն փաստորեն այդ սկզբից 6 եւ կողքը արդեն 7 այդ նկարիչների անուն ազգանունները՝ Մարկո Գրիգորյան, Արաբշահի, Սիրակ Մելքոնյան, Փիլարամ, Դարիաբեգի, Նամի եւ Մոմայես։ Ես փորձել եմ այսօր ուղղակի, քանի որ մենք անցնելու, այսինքն խոսելու ենք կոնսեպտուալ գործերի մասին, զուգահեռ տանեմ այդ 7 նկարիչների մեկի աշխատանքների հետ, որ ձեզ համար ավելի պարզ լինի, որ ինչպիսի հաջողություններ են հասել եւ դեռ շարունակում են, որովհետեւ գրեթե բոլորը մի երկու հոգին են, որ ողջ չեն, բայց մյուսները կան, այս խմբի անդամներն են։ Եվ Մարկոյի ամենա կարևոր քայլերից մեկը, որ Իրանում հրատարակվող որևէ ժամանակակից արվեստի, չգիտեմ, հոդված կամ հանրագիտարան ցանկացած մի ուսումնասիրության մեջ Մարկոյի հատուկ տեղ է զբաղեցնում իր Ղահվեխանեի արվեստի գործերի բացահայտման այդ պատմությունը, ինչպես եղավ։ Մոտավորապես այդպես սկսենք, Ղաջարական ժամանակաշրջանում, Ղաջարական դինաստիան 1790-ականներից մինչև մոտավորապես մեկ դար ապրած այդ դինաստիան, այդ ժամանակաշրջանում արդեն կային ինքնուս ստեղծագործող արվեստագետներ, որոնք չունեին ակադեմիական կրթություն։ Հորից որդի փաստորեն այդպես սերնդե սերունդ փոխանցվում էր այդ նրբությունները։ Բայց լուրջ տեղ չէին զբաղեցնում եւ նրանց մասին ընդհանրապես չէր խոսում եւ երբևիցե իրենք, այսինքն իրենք իրենց արվեստագետ չէին համարում։ Ղահվեխանեին արվեստը, Ղահվեն բառացիորեն թարգմանությունը այսպես է. Ղահվեն սուրճն է, խանեն տուն, սրճարան։ Եվ Ղաջարական ժամանակաշրջանում սուրճը փաստորեն շատ այսպես մոդայիկ ինչ որ իրենց ժամանակի համար ժամանցային ինչ որ այդ սրճարանները ժամանցային կենտրոններ էին։ Ղահվեխանեի, ասենք, սեփականատերը հրավիրում էր այդ նկարիչներից մեկին եւ պատվիրում էր, ասենք, Շահնամեի, Ռուստամի եւ Զոհրաբի մենամարտը։ Կամ մի շարք կամ մի գլուխ Շահնամեից մի քանի նկարներ։ Իրենք ընդմիջումների ժամանակ, քանի որ հաճախորդներին գրավելու համար, իրենք հրավիրում էին ասմունքող վարպետ, նաղալներ, ինչպես որ այստեղ մենք տեսնում ենք նկարում։ Այդ ասմունքող վարպետը թատերականացված ձևով, այդպես իրենք մշակում են անգամ իրենց ձայնը, եւ այդ նկարի ֆոնի տակ իրենք այդ բանաստեղծություններն էին հնչեցնում, եւ ինքը նաղալը փաստորեն մի քանի դեր էր ստանձնում, մի քանի հերոսների։ Շատ հետաքրքիր ավանդույթներ կար իրենց մեջ ձևավորված, որը սերնդե սերունդ էր փոխանցվում, ասենք օրինակ պատվիրատուն երբեմն պահանջում էր, որ իր գլխավոր հերոսներից մեկը ինքը լիներ այդ նկարում, կամ երբեմն պատվիրատուն եւ նկարիչը միաժամանակ կտավում այդպես ներկայային։ Այստեղ մի հետաքրքիր նկար կա, փաստորեն նկարիչը ներկա է այդտեղ, ինքը միշտ հավես լինում է եւ անունները անպայման պետք է գրվեր, ով ինչ դեր է ստանձնում այդտեղ, բայց երբեմն այդ ինքնավստահությունը կամ այդ պահանջները այնքան էր լինում, որ միգուցե ասենք Ռոստամի, որ դա սրբություն է ինչ-որ չափով, կամ ասենք Զորաբ, Ռոստամի դերը կլիներ ասենք այդ ղասաբը, այսինքն մսավաճառը կլիներ, որը պատվիրատուն էր եւ կախված էր այդ նկարը այդտեղ, ասենք Ռոստամի դերում այդ մսավաճառն էր հանդես գալիս։ Եվ այդպես Մարկոն փաստորեն ինչպես եղավ, որ բացահայտեց Ղահվեխանեի որպես արվեստ։ Երբ Ռոմից ինքը վերադարձավ, իր համար հետաքրքիր էր, որ տվյալ ժամանակաշրջանում որն ինչպես կարող է, ասենք, մի երկիր այդպիսի ավանդույթներ ունեցող, մշակութային անցյալ եւ այլն, ինչպես կարող է տվյալ ժամանակաշրջանում բացի իմպրեսիոնիզմից, որը այդպես կրկնօրինակում էին, ասենք, այդ վարպետներ, ուրիշ բան միթե, այսինքն ավելի ազգային էլեմենտներով չկար։ Եվ ինքը շատ ճիշտ բան մտածեց, որ եթե լինի, ուրեմն կլինի բազարում, այսինքն շուկայում, որտեղ արվեստի գործերը երբեմն մեծահարուստները, ասենք գորգավաճառները եւ այլն կախում էին իրենց կրպակներում, խանութներում։ Ինքը պատառոտված, ասում էր, դե իմ դեմքը արդեն ցույց էր տալիս, որ ես արդեն դրսից եմ, ինչ որ պարսիկ չեմ, դե ես իմ բացկույն մազերով եւ այլն, ես հակ ավելի, այսպես ինչ որ
ոչ բան, այսպես ներկայանալի ես գեստով, գնաց եւ բազար, եւ սկսեց շրջել խանութներով եւ նկատեց, որ նմանատիպ գործեր կան, ասենք մսավաճառների խանութում, մշկավաճառների կամ չգիտեմ ոսկերիշների, եւ ամենաշատը քանակով հենց այդ սրճարանների պատերում։ Երբեմն ասենք մի 10-15 գործ, ասենք միաժամանակ ախված են կողքողքի եւ օրինակ հրավիրում են ասում են հաջորդ շաբաթ ասենք ուշփաթ օրը այսին ժամին կլինի ասենք Խոսրով եւ Շիրին բացահայտումը մեր կողմից եւ հրավիրում են նաղալեր եւ այլն ինքը սկսեց կոպեկներով գնել այդ գործերը ինքը զգացել էր արդեն դա մինիմալիստական այսինքն դրա հիմքում կար իրանական միջնադարյան մանրանկարչությունից ինչ որ ներշնչանք ինչքան էլ իրենք ակադեմիական կրթություն չունեն, բայց դա արդեն արվեստի ինչ որ գործ է։ Սկսեց կոպեկներով գնել, այսինքն իր առաջին հաջողությունները դրանից է սկսեց։ Գնել եւ ցուցահանդես կազմակերպեց։ Ցուցահանդեսին էլ հրավիրեց Փահլավիների դինասիայի վերջին թագուհի Ֆարահին։ Արդեն անձամբ ճանաչում էին Ֆարահը եւ Մարկոն այդպես հարաբերություններ ունեին, որովհետեւ Ֆարահը, քանի որ նախաձեռնեց Թեհրանի ժամանակակից արվեստի թանգարանը հիմնելով առաջին գործերը բարիսպոնի մաստով ինքը հաճախեց Մարկոյի արվեստանոց եւ գնեց Մարկոյից դրա համար կար կապը հրավիրեց եւ սկսեց ճոխճոխ պատմել այսինքն ճոխի որ իրականություն էր բայց ինքը քանի որ ինքը կարող էր համոզելու այդ բանը կար նրա մոտ այդ ընդունակությունը շատ լավ էր եւ վաճառեց շատ մեծ գնով այդտեղից ունեցավ ինքը մեծ եկամուտ սկսեցին ճանաչել նրան եւ սկսեց կինոներում հանդես գալ ընտրեց մի անուն իր համար Գրիգորի Մարկ եւ ամենահայտնի դերասանների հետ, այսինքն ընդամենը մի 11 ֆիլմում է հանդես եկել, բայց արդեն երրորդ ֆիլմից հետո իրեն առաջին դերն էին տալիս։ Դա մի կողմ եւ հետագայում պաստորեն այդ բացահայտումը Այնպես եղավ, որ հիմա Ղահվեխանեի արվեստը, ինչպես որ Մարկոն էր այդ անունը այդպես կնքել նրանց համար, եւ Ղահվեխանեի վարպետներ, բոլորին այդպես հատուկ կարգավիճակ տվեց, 70-ական թվականներին դեռ կային ամենահայտնի տարեց երկու վարպետ, որ ողջ էին, ասենք 80 անց էին այդ ժամանակ, մեկը 83 տարեկան, մյուսը 85, Ղուլեր Աղասին եւ Մոհամեդ Մոդաբերը։ Ամենահայտնի վարպետները, որ սերունդներ էին նրանց ձեռքի տակ դաստիարակվել։ Նրանք էլ չնայած ունեին ինքնուս կրթություն, ոչ ակադեմիական։ Այս նկարում փաստորեն Սաբրինան է, Մարկոյի դուստրը, որը վաղաժամ մահացել էր եւ փաստորեն հայտնի ներկայացուցիչները։ Ֆարահը, ու մասին արդեն խոսեցինք, Փալավիների հարստության վերջին այդ դինաստիայի ավելի շուտ այդ հարստությունը ինձ այդքան էլ դուր չի գալիս։ Եվ մյուս նախաձեռնությունը, որ Մարկոյի անունով փաստորեն գրանցվեց, այդ այսինքն Մարկոյի մասին ցանկացած այդպես կենսագրականի մեջ մյուս ամենահայտնի տողերը նվիրվում են նրա Բիենալեի մասնակցությունը Ռոմի եւ հետագայում արդեն ժյուրիի մեջ տեղ գրավելը։ Եվ ավելի ուշ արդեն Թեհրան Բիենալե կազմակերպումը։ Եվ այդպես սկսեց այդ հաջողությունները մեկը մյուսի հետևից, այդ աֆիշներից մեկն է, այդ փաստորեն Մարկոն է, աջ հատվածի այդ ներքևում, և փաստորեն Օսվենցիմի դարպասը, սա արդեն ովքեր որ Մարկոյի գործերի հետ և ընդհանրապես ալբոմների, կատալոգների հետ ծանոթ են, տեղյակ կլինեն հրեական հոլոկոստին նվիրված 13 կտավից բաղկացած այդ շարքը։ Սա էլի Մարկոյի դիվանագիտությունից ստեղծված մի շարք էր։ Ինքը ճիշտ ժամանակին, երբ արդեն դատեր էր գնում Գերմանիայում եւ ինչ որ հրյաների եւ Գերմանիայի, այսինքն պատմական այդ իրադարձությունները ինքը ճիշտ ժամանակին կարողանում էր իշահ իրեն օգտագործել, բայց ցավոք չկարողացավ այն գինը, որ ինքն էր առաջարկում, որ պետք է վաճառեր։ Փաստորեն իրենք պատրաստ չեղան եւ այդ կտավը փաստորեն հիմա շարքը մաս-մաս է եղել, մի մասը միջին արևելքի թանգարանում է գտնվում, մյուս մասը փաստորեն ժառանգների եւ այդ ժառանգներն էլ շատ հետաքրքիր է, այսինքն այդքան էլ արվեստից կամ այսինքն այդքան էլ չեն հասկանում եւ ասում են լավ, այս մեծ կտավների ուր պետք է տանեք, ի՞նչ պետք է անեք, այսպես դել նվիրեք այդ կացվի միջին արևելքի թանգարանին,
Չէ, ավելի լավ չի իրենք տան, որ եւ մենք բարձր, այսինքն այդ վաճառելու այդ հատկությունը կա իրենց գերդաստանի։ Օսվենցիմի դարպասը շատ հետաքրքիր է։ Կողքի, եթե շարվում է մեկը մյուսի կողքից, իսկապես եւ այդ մեծ չափերով մի պահ ինչ որ զգացնում է կարծես մարդուն, եւ այդ ընթացքը, որը հրկիզման եւ այլն, Մարկոն կարողացել է շատ ճիշտ նկարագրել, այսինքն պատկերել, փշալարեր եւ ինչ հետաքրքիր էր եւ մի այսպես միգուցե որոշների համար նորություն լինի, անգամ ժամանակին, երբ դեռ ինքը ողջ էր, այդ առաջարկը եղավ Մարկոյին, որ միայն դեռ այսինքն արվեստի կենտրոնը, Cafesjian արվեստի կենտրոնը նոր էր, այսինքն այդ բացվել եւ այլն, առաջարկություն կար, որ միայն Օսվենցիմի դարպաս այդ շարքը ցուցադրվի Cafesjian-ում, բայց էլի Մարկոն ասեց, ամբողջը ես պետք է շարեմ, պետք է փշալարեր պատվիրենք, չգիտեմ, 2 մետր դիմաց, այդ սկիզբը ամբողջը փշալարերով պետք է լինի, մոխիրներ պետք է լցնենք, հետո ինչ-որ մի պահ այջենք, չգիտեմ, ինչ անենք, խոսքով համաձայնության չեկան եւ այդպես մնաց։ Այսինքն ինքը ինչ որ չափով մաքսիմալիստ էր, ինչ որ մեղավորություն կամ ինչ որ բան, որտեղ ինքը ամեն ինչ փորձում էր իդեալական ձևով անել, չնայած շատ ցավալի, այսինքն վեճը շատ ցավալի եղավ, որտեղ ինքը անընդհատ սպասում էր ինչ որ առաջարկողներից, ինչ որ ներդրողներից, որ գումար, ասենք, կառաջարկեն եւ ասենք գորգի գործերի այդ էսքիզները ինքը գվաճառի եւ այլն, այսինքն անընդհատ ինքը դեռ կյանքի վերջին տարիներին այդ սպասողական վիճակը կար եւ ցավոք փաստորեն ստեղծագործական այդ վերջին շրջանի գործերը, որոնք գրեթե ոչ մի թանգարանում չկա եւ տանը ներպահվում եւ հիմա ժառանգների մոտ են, այդպես վաճառվում են եւ ոչ ոք չգիտի ճակատագիրը ինչպես կլինի։ Միայն ֆոտոները կան։ Արդեն 60-ական թվականներին Թեհրանում շատ հետաքրքիր մի նկարիչների կողմից եւ այդ 7 հոգու այդ խմբի անդամների կողմից եղավ մի շարժում եւ դեմ էին փաստորեն, այսինքն այդ իրենց անհամաձայնությունը եկավ այն բանից, երբ ղաջարական ժամանակաշրջանի երկու թագավորներ, ասենք Ֆաթալի շահը եւ հետագայում Նասելդի շահը, մեկը մյուսի հետ այդպես հակառակ ինչ-որ գործունեություն ծավալեցին ի վնաս մշակութային արժեքների։ Այսինքն Ֆաթալի շահը, եթե փորձում էր իրանական մշակութային արժեքները վերածնել եւ նոր ծնունդ տալ, Նասելդի շահը փորձեց հակառակը՝ եվրոպական եւ ամերիկյան կամ ընդհանրապես նորը բերել Պարսկաստան։ Այդ նույն շարժումը հետագայում տեղափոխվեց Պահլավիների դինաստիան, այսինքն Ռեզա շահը ունի մի այսպիսի շատ հայտնի արտահայտություն, որ այդ բոլոր արվեստի գործերը, որոնց մեջ կա ազգայինը, դա մեր հետամնացությունն է փաստում։ Ազգայինը, ավանդականը, դա փաստ է որպես հետամնացություն։ Եվ սկսեց ոչնչացնել։ Եվ ժամանակակից ճարտարապետական շենքեր, այսինքն բոլոր ինչ որ ամեն ինչ անում էին, ամենաբյուջեն մշակութային, ասենք, արժեքներին եւ մշակութի նախարարությանը, եթե հանձնարարվում էր ինչ որ նոր ինչ որ գործունեություն ծավալ էին, ամենա առաջինը ոչնչացում, երկրորդը նորը։ Եվ այդ նորերի մեջ կային իհարկե հայ ազգի ներկայացուցիչներ, որ գնում էին, ասենք, տարբեր Ամերիկա, տարբեր եվրոպական երկրներ, Ամերիկա հենց թագավորի, ասենք, հանձնարարությամբ գնում, սովորում են, վերադառնում են, իրենց աշխատանքային ապահովում։ Մարկոն եւ մյուս 6 հոգին դեմ դուրս եկան դրանց, այսինքն իրենք մի այսպիսի գաղափարի շուրջ սկսեցին համագործակցել արդեն 70-ական թվականներին, եւ այսպես էին ասում. փոխարեն մենք արվեստի գործերը հավասարեցնենք հողին, ավելի լավ է հողը դարձնենք արվեստի գործ։ Կամ մի այլ հեղինակ, այդ արվեստագետ Փարվիս Թանավոլին, մի քանի այդպես օրինակներ գործերից ես այստեղ առանձնացրեմ, կցուցադրեմ, ուրիշ բաներ ասում, որ ոչնչից մենք ոչինչ դարձնենք արվեստի գործ, եւ ոչինչ բառից, այսինքն պարսկերեն հիչից, ինքը սկսեց այդ բառը, կալիգրաֆիային, այդ գեղագրական այդ բառից սկսեց
ինչ որ արվեստի գործեր սկսել, շատ հետաքրքիր եւ մի օրս շատ բարձր գներով եւ գներն եմ ես մի քանի հատ առանձնացրել, որ արդեն պարզ լինի։ Ուրեմն հողի գործերը դեռ հետազոտության կարիք ունի, չնայած տարիներ շարունակ տարբեր արվեստագետներ եւ Իրանում եւ Իրանի սահմաններից դուրս եւ արդեն ասենք նույն պետական համալսարանում ուսանողների կողմից առանձին իր ստեղծագործական շարքեր ուսումնասիրվում են, բայց մի բաց կա։ Դա հենց land art կամ artwork կոչված այդ շարքն է։ Մարկոյի պատմածներ էսպես էին, որ ես Նյու Յորքում իմ արվեստանոցում ստեղծագործում էի, ասենք հողով, կավով, դարմանով եւ այլն տարբեր այդ նյութերով, եւ մի օր եկավ Ալբերտ Բուրին, ինչ որ մեկը այդպես բերել էր, որ այստեղ մի հատ հայ ազգի արվեստագետ կա, գնանք, ինքը շատ հետաքրքիր բաներ է ստեղծում։ Այն ժամանակ Բուրին փաստորեն մեշկա ըստ Մարկոյի մեշկավինայով եւ տարբեր գործվածքներով բուրդ տարբեր այդպես բնական հումքից ստեղծված գործեր էր անում։ Մարկոն հենց այն ժամանակ, որ պայմանավորված են եղել, Մարկոն իր հողի գործերը ստեղծելու այդ ընթացքն է եղել։ Եվ պատրաստվել է, որ մի 2 տարի հետո շատ մեծ առաջին իր ցուցահանդեսով հանդես կա։ Բուրին արդեն մի քանի շաբաթ հետո պետք է իր ցուցահանդես աներ եւ ինքը արդեն մի 2-3 հողի գործ այդ ընթացքում անում է եւ Մարկոից ավելի շուտ ցուցադրում է։ Այսինքն շատ տեղերում, հոդվածներում, ուսումնասիրություններում Բուրին է համարվում առաջնայիններից մեկը, կան հոդվածներ, հարցազրույցներ, վեճեր, այսինքն բայց բոլորը իհարկե դժբախտաբար պարսկերենով է, այսինքն շատ մեծ աղմուկ բարձրացեց այդ բարձրացավ այդ ցուցահանդեսից հետո, այսինքն ուսումնասիրության կարիք կա այդ բոլորը լուսաբանելու եւ Մարկոյի անունը այդպես ավելի բարձ։ Ռոքֆելերի շատ հետաքրքիր պատմություն կա նրա հետ, ինչպես որ Փահլավին ժամանակակից արվեստի թանգարանի հիմնադրումից առաջինը ինքը գնեց Մարկոյի գործերը, երբ Ռոքֆելեր եւ ինքը կինը սկսեցին տարբեր երկրներից փնտրել եւ իրենց համար ազգը կամ ծագում նաբանական այդ տեսանկյունից ընդհանրապես կարեւոր չէր, հետաքրքիր ինչ որ գործեր էին փնտրում, նույնպես առաջին անգամ 3 գործ եւ հետագայում արդեն 5 գործ փաստորեն գնեցին Մարկոյից։ Փաստորեն այդ գործերը Մարկոն սկսեց ստեղծել արդեն Սաղախանեի շարժման եւ այդ խմբավորման մեջ մասնակցելու ժամանակ։ Սաղախանեի խումբը այդ նույն 7 հոգին կային, բայց գումարված մի քանի այլ մարդիկ, որոնք ավելի շատ սկսեցին ազգայինը օգտագործել։ Այսինքն իրենց մոտ արդեն սկսեցին տարբեր ազգային էլեմենտները բացահայտ ձևով, լինի դա պատմական, լինի դա, ասենք, կրոնական, ղուրանից մեջբերումներ, ինչ-որ թալիսմաններ եւ այլն։ Մարկոն ընտրեց ուտեստները, ճաշատեսակները, ազգային ճաշատեսակները, հացի տեսակները եւ սկսեց դրանց հիման վրա փաստորեն ինչ-որ կոմպոզիցիաներ ստեղծել։ Այդ աշխատանքներից մեկն է, այստեղ մենք տեսնում ենք փաստորեն թասը, որտեղ այդ աբգուշտ կոչված ճաշատեսակն է, այսինքն մատուցում, աբգուշտ աբը նշանակում է ջուր, գուշտը միս։ Մի քիչ մեր փիթի պես է, մոտավորապես, բայց այլ էլի ամեմունքներով եւ այլն։ Փաստորեն այդ ճաշի հետ պետք է լինի վստահ մի քանի, ասենք, պարագաներ, կանաչին, հացը ըստ նախասիրության, բայց ավելի շատ սանգակ հացը, հիմա մենք կտեսնենք հաջորդ իր ստեղծագործության մեջ հիմք է ծառայում այդ սանգակ հացը, անմիջապես, քանի որ գառան մսով են պատրաստում, շատ յուղոտ է, այդպես յուղալի եւ այլն, անմիջապես մատուցվում է նաեւ թեյը։ Եվ այստեղ թեյը, շաքարը և մյուս փաստորեն պարագաները։ Անգամ կա մյուս թասը, որը միսը առանձնացնում են եւ հետո ծեծում են։ Եվ աբգուշտ հենց դրա համար է, այսինքն երկու կարծես process ունի այդ ուտեստը, ջրի մեջ փրթում են այդ սանգակ հացը, հետոն ուտում են այդ միսը ծեծած։ Այդ գոլեստան, փաստորեն տիկին գոլեստանը, երբ Նյու Յորքից սպասում էր, որ Մարկոն պետք է ուղարկի այդ աբգուշտ կոչված աշխատանքը, նկարագրված էր, պետք է լինի, օրինակ, այսինչ տրամագծով, այսինչ չափով, չգիտեմ, ինչ-որ մի թաս, կողքը 5 հատիկ շաքար, չգիտեմ, թեյը, ընդ որում, այսինքն մոտիկից, եթե մենք սրանք տեսնում ենք, այնքան կենթանի են, եւ երբեք ոչ ոքու
անգամ ինձ, որ ինձ թվում էր, ես շատ մտերիմ եմ, ինձ էլ չասեց, որ ինչպես է այդ ամեն ինչը, եթե 60-ական թվականներին է ստեղծել, ինչպես, այսինքն անգամ բույժը երբեմն, իհարկե դա մի քիչ այլ ձևով, բայց շատ կենթանի է այդ ամեն ինչ, կարծես հենց նոր այդ ճաշատեսակը պատրաստվել է 40-50 տարիների ընթացքում, ոչ մի բան, եթե թանգարաններում գտանք եւ մոտիկից տեսնենք։ Մի խոսքով, այդ արկղը արդեն ժուրնալիստներ բոլորը գալիս են եւ ուզում են Մարկոյի գործը բացեն, արկղը բացում են, տեսնում են թասը կամ ինչ կա, ու գրված էր, որ մեկ ամբողջական սանգակ, մեկ կիսատ այդ հացը փրթած։ Մի խոսքով, ու հետ չկար, հացը չկար, շաքարներն էլ չկային։ Եվ սկսում են փնտրել, տեսնում են մկան ներողություն, ինչ որ հետքեր կային, այդպես մուկը այդտեղ ինչ որ կերուխում է արել Ամերիկայից մինչև Սա սանգակ հացն է։ Շատ հետաքրքիր է ընթացքը եւ Մարկոյի պատմածներն է շատ հետաքրքիր։ Ասում եմ ինձ հետաքրքիր չէր, ձեր չէր տալիս, որ գնայի բանից հաց թուխից երկու հատ սանգակ։ Ես պետք է եւ ամեն ինչի մեջ էր այդպես։ Ինքը պետք է ազգար այդ ընթացքը։ Գնաց, այսինքն մի քանի օր, ասում եմ գժի տեղ են դրել, բայց ոչինչ, իրանց ինչ։ Ու այդպես թխեց, այսինքն իր ձեռքով թխված այդ սանգակն է։ Եվ տարբեր ունի մոտավորապես 20-ից ավել միայն սանգակից կոմպոզիցիաներ, սանգակից հետո սկսեց Թավտանը, սա էլի նույն այդ ավգուստի ընթացքն է, այլ արդեն աշխատանք Պիստակների, էլի բազմաթիվ աշխատանքներ ունի նվիրված Պիստակների, նույն այդ սանգակները։ Եվ ամենահայտ մոռացա մի բան ասեմ, որ այդ Գոլեստանի կողմից արդեն վճարել էր, այսինքն դա իր թանգարանի համար էր գնել այդ աշխատանքը, որ սանգակները չկային, այսինքն կիսատ աշխատանք էր դա, բայց սա Թավտանն էր։ Եվ այդ գաղափարը, որ մի քիչ առաջ ես փորձեցի մեկնաբանել, փոխարեն ոչնչից սկսենք եւ այլն, այդ խմբի անդամներից մեկը Փարվիս Թանավոլին, որը մինչ օրս ստեղծագործում է, այսինքն կենթանի է ստեղծագործում է, եթե Մարկոն սկսեց հավերժացնել այդ ուտեստները կամ առօրյա կյանքից, եթե ընդհանրապես մարդկանց համար մի գուցե կարևոր չէր, բայց այդ կարգավիճակում արդեն քարակուսու մեջ տեղավորել, սահմաններ ընդգծել եւ արդեն հայտնի ցուցասրահներից կախել, դա արդեն մարդկանց համար մի այլ բան էր դիտվում, որովհետեւ Փահլավիների ժամանակ մարդիկ այդ մոդեռնիզացումը շատ արագ մարդկանց կյանք մտավ եւ մարդիկ սովոր չէին, անգամ սեղան աթոր կոչված աթորի վրա նստելը իրենց մեջ չկար, այսինքն իրենք սեղան աթորը գնում էին, որովհետեւ մոդա էր, դնում էին ինչ որ հյուրասենյակի մի անկյուն, բայց ասած սոֆրան սպրոցը գցում են գետին եւ ծալապատիկ նստում են դրա շուրջ եւ ասենք էլի ավգուստ էին ուտում, դա մի բանի մաս էր, դեկորացիայի ինչ որ մի մաս էր։ Այստեղ Փարվիս Թանավոլի կողմից շատ հետաքրքիր մի ուղղակի զուգահեռ տանելու համար շատ արագ անդրադառնանք, հիչ բառն է այստեղ մենք տեսնում ենք հ, ի եւ չ աջ անկյունի վերև եւ կենտրոնում ին եւ չ, հիչ, այսինքն մեր հեչը իրենց հիչն է, հիչ ոչինչն է։ Եվ ինքը սկսեց իր ամենահայտնի գործերը, այսինքն ոչ թե հայտնի գործերը, ինքը հայտնիացավ հենց այս շարքից, հիչից, ոչնչից սկսեց տարբեր, այսինքն այդ բառից սկսեց, նախ ինքը գեղագրության դասընթացների մասնակցեց եւ հետո սկսեց տարբեր հիչերից կոմպոզիցիաներ ստեղծել։ Հիմա մի քանիսը մենք նայենք։ Սա պոեզիան ունի տարբեր, ասենք, պոետները, սիրահարները եւ քաղաքական տեսանկյունից կռվող, վիճող ինչ որ հիչերը, եւ դրա համար էլ մինչ օրս Փարվիզը անընդհատ քաղաքական տեսանկյունից անգամ մի 10-15 օր առաջ իրեն արգելեցին, երկրից դուրս պետք է գնար Վանկովեր եւ այնտեղ ցուցահանդեսումները արգելեին։ Համենայն դեպս սա հիչը վանդակից դուրս, եւ ինքը ամեն մեկի շուրջ շատ հետաքրքիր պատմություններ է պատմում, այսինքն հիչը վերածվել է ինչ-որ ֆիգուրատիվ, եւ երբեմն մի 2-3 հիչը կամ մի քանի հ տառերը իրար հետ գրկախառնված, կարծես ինչ-որ հետաքրքիր տրամադրություն են ստեղծում։ Այստեղ հիչ ծերունին արդեն կա, կարծես այդ ամբողջ իր անցած ճանապարհը, այսինքն եթե անուն էլ չլիներ, երևի մենք արդեն կկռահայինք ինչ-որ չափը, որ ինչ է նշանակում։ Սա նույնպես հիչը վանդակից դուրս, եւ իր ամենահայտնի գործերից մեկը, բանաստեղծը, եւ փասոյն այս վաճառված 305,000
դոլարով վաճառված Քրիստիս աճուրտում, իմ ջալոց շատ մեծ տեղ է զբաղեցնում, եթե Քրիստիս աճուրտը անդադար մենք հետևում ենք իրանցի արվեստագետների, ամենաքանակով այդ շատ էջերը հենց բանին են, և գրեթե ամեն տարի շատ այսպես մի բարձր գնով, և ամենաթանկ վաճառված իր գործը $2 million, այս Պերսեպոլիսի պատ կոչված աշխատանքը։ Սա Փարվից Թանավոլից, հիմա մի կողմ դնենք և անցնենք արդեն ստեղծագործական մի քիչ գրեթե կամաց-կամաց գնանք դեպի ավելի ուշ շրջան։ Գնալով փաստորեն դեպի ուշ շրջան, եթե մենք գնում ենք, այդ կտրուկությունը կարծես, այդ ուժգին գծերը, այդ երկրաչափական ֆորմաները կամաց-կամաց կարծես մի քիչ հանգստանում են, ավելի կորում են։ Դա իմ կողմից, չգիտեմ, այսպեսի մի բացատրություն կա, մի օր այդպես ասացի, իրեն այդպես ծիծաղեցի, հա դե արվեստաբաներ հորինելու մեջ մեկ են, իրենք անդադար կարող են ինչ որ բաներ ասում են, բայց միգուցե դու արդեն հանգստացել ես հայրենիք եւ այլն, ու այդպես միգուցե իսկապես կար, բայց երբեք դրա մասին այդքան էլ չէր բարձաձայնում։ Այսինքն միայն հենց այդ փաստը, որ ինքը այդ գործերը բերեց այստեղ, և Իրանում շատ հայտնի թանգարանների և պալատ թանգարանների կողմից կային առաջարկություն, այսինքն Գոլեստան պալատ թանգարանի կողմից, Նիավայրան պալատ թանգարանի կողմից, որ ամբողջ մի բաժին կկառուցեն, ինչպես որ Քլարա Աբգարին նվիրեցին, նույն ձևով Մարկոին, բայց Մարկոն չհամաձայնվեց, որ պետք է այդ ամբողջը պետք է հայրենիքում հանգրվան։ Սա Գառնիում, Գորգերի պատմությունն է հետաքրքիր, այսինքն Ղահվեխանեի արվեստ, այդ բոլորը ինչ որ թվարկեցինք, անցնենք գորգագործությանը և գորգագործության մեջ իր տեղը զբաղեցնող Մարկո Գրիգորյանը։ Մարկոն ունի 3 տեսակ գորգեր, եթե ամբողջ իր այդ գորգերը տեսակավորենք, գորգեր, որ ինքը էսքիզ է արել և ինքն է գործել, դրանք գնով էլ ամենաբարձրն են բնականաբար և քանակով էլ շատ ավելի քիչ։ Երկրորդը, գորգեր, որ իր էսքիզով են և գործել է տվել, Գառնիում փաստորեն ինքը մշակութային տուն կար, որ այդ գորգագործության բաժինը ինքը հովանավորում էր և գորգագործները շատ բարեխղճորեն գործում էին։ Այդ գորգերն են։ Երրորդը արդեն վերածնունդ կոչված գորգերն էին, որոնք ինքը տարբեր շրջաններ տներ, տարբեր տեղեր գնում էր և պատարիկ ինչ-որ մի մաս քրքրված, ինչ-որ 5 գորգեր էր գնում, էսքիզը վերականգնում էր, ամբողջականացնում էր և գործել էր տալիս։ Այդ գործերն էր։ Եվ թանգարանում բարեբախտաբար մենք ունենք, այսինքն այն գործերը, որ ինքն է գործել և իր էսքիզներով, բայց քանակով չեմ հաշվել, բայց տանը մնացած, այսինքն 30-ից 50 գործ չէ, միգուցե ավել, ամբողջը տաններ, այդ դրանք էլ չգիտենք ինչ եղավ և ինչ կլինի։ Բայց մի բան, որ հետաքրքիր էր, այն նույն, ինչպես որ սանգակ հացն էր թողում, այստեղ էլ մինչև գորգագործությունը, այդ պատմությունը շատ հետաքրքիր էր, այսինքն ինքը պատմում, որ ինչպես սկսեց այդ այցիկների ներշնչանքը, ոնց սկսեց։ Սաբրինան, քանի որ փոքր տարիքից արդեն այսինքն բաժանվում են Մարկոն և իր կինը, ինքն է մեծացնում աղջկան և զբաղեցնում, ամեն ինչ անում էի, որ ինքը զբաղվի և աղմուկ չանի կամ ինչ որ, մի խոսքով մի օր 2 այցիկ է նկարում, ուրախանում է երեխան, երկու թե մի հատ էլ ավելացնում է 3 այցիկ, 4 այցիկ, ու այդ այցիկների շարքը դառնում է ամեն օրվա պատմություն։ Եվ փաստորեն այդպես է սկսում է, հետո միաժամանակ եւ իրանական, պարսկական ավելի շուտ եւ հայկական գորգագործությունը ուսումնասիրել, տեխնիկան, տարբերությունները, նյութերը, հանգույցները, այդ բոլորը։ Եվ ինքը սկսեց գործել սկզբնական շրջանում, անգամ թելերն էր ինքը գունավորում, ինքն էր ներկում։ Եվ մի օր եմ հիշում, որ մի շաբաթ ինքը անդադար սպասում էր ավտոբուսով, պետք է Պարսկաստանից նյութեր պետք է տեղափոխեն, անդադար ասում էր, երբ կգա ավտոբուս, երբ կգա, մի խոսքով այդ ավտոբուս եկավ, մի հատ այսպես փոքրիկ ճամպրուկը մենք բացեցինք, ինչքան մեծ գումար էլ տվել էր դրա համար, ամբողջը բրթյա այդ բաներն էր, թելերը, և հետո սկսեց այդ ընթացքը ներկելու, և դա մի հետաքրքիր, ուղղակի մի բանը, որ շատ վատ, այսինքն իրա մոտ, որ ինքը շատ դժվար է, այդ հարցազրույցները, նկարահանումները, երբեք կողմ չէր, ասենք, դեռ այն ժամանակ էլ, ասենք, երբ մենք նոր ենք ավելի, այսինքն մտերմությունը նոր էր սկսվել, ընդհանրապես խուսափում էր, այսինքն կարելի էր ժամանակին, չգիտեմ, ավելի այդ հիասմունքը կար, այսպես, բայց ես չէի մտածում, որ այդ ամբողջը ինչ-որ փաստացի նյութ կլինի հետագայում։ Համենայնդեպս ափսոս, սա արդեն միջին արևելքի թանգարանը, այս և աջ և ձախ կողմերում մենք տեսնում ենք այն գորգերը, որ իր էսքիզները Մարկոյի կողմից է և գործվել, և ինքն է գործել։
մի ընթացք ա եղել 57-58 թվականին, որ իրար հետևից տարբեր էսքիզներ ա արել եւ ավելի ուշ սկսել է փաստորեն գործել։ Արդեն մենք առիթ ունեցանք դրանցից մի մասը Գաֆեսյան արվեստի սրահներում փաստորեն տեսնել։ Եվ այս գորգի հետ էլի մի հետաքրքիր պատմություն կա։ Ինքը երեխա եթե տեսնում էր, որ շատ քիչ էր տեսնում, հիմնականում դե իր ընկերները շրջապատը եւ այլն, բայց հանկարծ եթե տեսեր, մի հատ կկանչեր։ Պետք ասեր, քո կարծիքով ո՞րն աղջիկ, ո՞րն ա տղա։ Այսինքն ինքը անթադ, որտեվ ու հիշում էր այդ այցիկների պատմությունը, որ ասենք ինչ-որ պատմություններ, հեքիաթներ էր հորինում իր աղջկա համար եւ ուրախանում էր, եթե ճիշտ ինչ-որ այդ, չգիտեմ, պոզերից այդ ամեն ինչից եթե ենթադրում են, ասում էր, այս այ հաջողությունը։ Սա արդեն ուշ շրջանի գործերը, այսինքն 90-ականներից հետո կարող եք այդպես համարձակորեն ասել, որ ոչ մի գործ որևէ թանգարանում չի պահվում, ոչ մի չին արևելքի թանգարանում եւ հիմնականում փաստորեն ժառանգների եւ կամ մասնավոր, ասենք Պասկալովայի բանը, դիմանկարը դե իջ մոտ է։ Իմիջայլոց այդ դիմանկարնկար առանձին անհատական դիմանկարներն էլ շատ հետաքրքիր պատմություններ։ Կողքից կանայք էլի շատ էին ասում, Մարկո ինձ կնկարես հանկարծ ինչ-որ, եթե հավաքույթ էր լինում կամ ընկերական ընթրիկ եւ այլն, եթե այդ դե ես ասենք կոնկրետ այդ 6 ամիսների ընթացքում, երբ Նյու Յորքից տեղափոխվում էր այստեղ, գրեթե միշտ միասին էինք եւ միշտ ինքը շրջապատված գեղեցիկ կանանցով եւ այլն, անթադ Մարկո ինձ կնկարես, Մարկո ինձ կնկարես եւ այլն, ասում էր ես պետք է ընտրեմ, այսինքն ում որ պետք է ընտրեմ։ Եթե հետո մի օր ասացի, լավ, բայց ինչի՞ համար, օրինակ այսինչը սկսում է համոզել կողքի, բայց ինքը գեղեցիկ, մի հատ նայեք, մի հատ ուրشادիր եւ այլն, ասում է, չէ, ինքը որ գեղեցիկ է թեկուզ, ինքը կուզենա շատ ավելի գեղեցիկ տեսնի իրեն։ Բայց ես ավելի բնավորություն, ավելի խարիզմատիկ, այսինքն ասելիք ունեցող, սկսեց այդպես ինչ-որ դասախոսություն տալ, որ այդպես ինչ-որ կանանց եմ ընտրում, որ եթե հանկարծ տեղ ալինում, ինքը մի քիչ արվեստից հասկանա, գրականությունից, մշակույթից, որ հետո վերջում չասի ինչի համար, օրինակ ես մի ես այսպես ականջս մեջ չի կամ ինչ որ բան, ու այդպես ինքը ընտրում էր փաստորեն իր բնորդներին։ Սա իր մոտիկ դերից մեկը, որը Նյու Յորքում է բնակվում, Սեդայի դիմանկարն է, անուններ չեմ բանալ, որովհետև այս վերջին գործերը մի սենյակում էր հիմնականում պահում, որ դեռ մենք չենք հասցրել չափերով, ուղղակի լուսանկարեցի ես եւ այդ դեպքը, այսինքն այդ բաղաժամ այդ մահը եւ չհասցրեցինք օրինակ որևէ բան, բայց թվական էլ չուներ անգամ կրահելու համար ոչ ժամանակ, բայց արդեն ոչական առանձնահատկություններից շատ պարզ է եւ նամանամատ այդ վայրում, այդ մի առանձին սենյակում գտնվելը պարզ էր, որ ժամանակը շրջանի էր։ Հիմնականում մենք եթե մի քիչ այդպես մտովի արագ այդպես համեմատենք այդ վաղ շրջանի գործերի հետ, ֆոնը շատ պարզ, ավելի մինիմալիստական, երբեմն ընդհանրապես չեր էլ ներկում, կամ եթե սպիտակ արդեն այդ գույնը կար, մի քիչ այն սպիտակ գույնով ինչ-որ բաներ, հետո ասում եմ, լավ, օրինակ մեկ-մեկ հարցնում եմ, այդ սպիտակը ինչի համար, ավելի լավ չասեմ, այդ սպիտակը ժամանակի ընթացքում ապրում է, այսինքն ինքը ամեն մի 10 տարի մեկ ինչ-որ երանգ է ստանում, եւ դու եթե ինչ-որ մեկ-մեկ ինչ-որ մի պահ կանգ առնես եւ նայես, դու կտեսես նոր ինչ-որ մի բացահայտում, այսինքն այդպես ինչ-որ վերջին շրջանի գործերը բացատրություններ ինքը տալիս, եւ սա նույնպես 2004 թվականի, եւ արդեն 2007 2004 թվականից մինչեւ 2007 թվականը ինքը ոչ մի նկար չէր նկարել, դա բացատրություն, այսինքն ինքը այդպես առողջական մի քիչ խնդիրներ ուներ եւ այլն, եւ այդ 3 տարիների ընթացքում անթադ ասում էր, Իվետ, մի օր ես քեզ կնկարեմ, Իվետ, մի օր քեզ կնկարեմ, անթադ դե ես սպասում էի, որտեւ գիտեմ, որ ես ոչ էի ասելու ինձ մի հատ ինչ որ մի օր, եւ այդ գործ այդ դասակարգումը երբ ավարտվեց, մի օր, երբ ես եւ Իմիջայլոս պարոն Չուկասյանը, շատեր արդեն ուսանողները, որ այստեղ կան, գիտեն, իրենց տանն էինք երեկոյան, եւ ծառից դա էլ եմ հիշում, մի 7-8 մոշ, 7-8 հատիկ, շատ ինքը Իմիջայլոս շատ բան էր, առատաձեռն չէր այքան, 7-8 մոշ, այդպես մեծ թասի մեջ, այդպես բերեց սեղանին, ասեց, Լևոն, քիսի, բայց 7 հատ էր, այսինքն չէր բան լինի, մի խոսքով մի քանի հատը ես, մի քանի հատը, հետո ասեց առավոտյան, առավոտ շուտ, որտեղ պետք է բան լինի, 6-ին, 7-ին, ասում եմ, բայց Մարկո, 6-ին, 7-ին ես ո՞նց եմ գալու, եթե ուզում ես, թե դու գիտես,
եթե ուզում ես ես քեզ նկարեմ այդ ժամանակ, մի խոսքով 7-ին այդպես եկա ու այդքան էլ լավ չէր զգում, բայց ինձ համար իսկապես շատ ուրախալի, որ այդ 3 տարիներից հետո կոնե հիմա ինձ կամ ինչ որ, բայց դե ուրախ էի որ ինձ նկարեց ու հիշում եմ այդ ամբրան այդ շոկ օրը ինքը հակել է շատ մեծ իր անթարպես այդ բանը տաբատը եւ վերնաշապիկը որ հակնում է իրանից մի քանի ռազմեր ասում է բայց ես ինչի համար ասում է դե էսի ջայլ ժամանակ ես թիկն եղ էսպես մեր չգիտեմ բայց լավ մեծ է իր վրա ու այդ գոտին լավ էսպես փաթաթած կախված եւ այլն ու քրտնելով այդպես շատ վրձնահարվածներով եւ ես էլ հետեւից հա մինչեւ այդ ես խնդրեցի ասի միգուցե նկարահանենք եւ չէ ես չեմ կարողանա չգիտեմ եւ այլն բայց մի քանի կադր ունեմ այդ իրեն խոսեցնում էի վերջը արդեն որ արդեն մոտենում էր ավարտը ասի հա մարկո գոհ ես եւ այլն ու ինքը ասաց հա իհարկե շատ լավ ա բաբամ բաբամ ջան շատ լավ գործ ա եղել եւ այլն սա 2005 թվականի փաստորեն այդպես գատ նկար այնպես գտա եւ որ իմանայիք էլի որ sense երկար մազեր եմ ունեցել այս եւ նպատակ կար մի հետաքրի այսպեսի մտահղացում էլ կար պարոն Էմանուելի եւ Մարկոյի միջեւ որ այդ տունը որ ինքը ուներ տան հետեւի մասը պետք է 3 հարկանի ինչ որ art center պետք է կառուցվեր նախագիծը կար ամբողջը 3 ճարտարապետ մի ժամանակ միասին այսինքն նախագիծ էին արել եւ նպատակ այսինքն այդպես գաղափար կար որ Էմանուելն էլ իր գործերը պետք է տեղափոխի եւ այդտեղ տեղավորվի բայց ճակատագիրը շատ այսինքն իսկապես շատ տարօրինակ է Էմանուել Սևրուգին Սևրուգյանի փաստորեն այդ ժառանգությունը մատենադարնում է գտնվում եւ Մարկոյնը չգիտենք ուր։ Սա մահվանից 2-3 օր հետո այդ սենյակն է սենյակ նկարեցի, քանի որ այդ տան բալանիները մեր կողմ մեր մոտ էին եւ պետք է այդպես եւ նկարահանեինք եւ ամբողջ տարակներ եւ այդ ամեն ինչը մինչեւ այդ ամիսների ընթացքում այդ ժառանգական իրենց հարցը պարզվի եւ հետո ինչ որ բան էլ չլինի, այսինքն մեղադրանք չոր կորելու եւ այլն։ Մի խոսքով այդ նկարներից մեկն է, որ դեռ թաց էր իմ կտավը։ Մի քանի ամիս առաջ Թեհրանում, այսինքն սա ինձ համար բացահայտում էր իմիջալոց այս ցուցահանդեսը, որտեղ ինձ թվում էր վերջին ցուցահանդեսը Թեհրանում եղել էր Թեհրանի ժամանակակից արվեստի թանգարանում հենց 2007 թվականի վերջ, բայց սա շատ մեծ ցուցահանդես է ունեցել պարզվեց մի քանի ամիս առաջ և տարբեր մասնավոր այդպես կոլեկցիոներներից հավաքել են եւ ցուցադրել են այստեղ եւ կոնցեպտուալ այդ բաները, կոմպոզիցիաները, գործերը եւ լենդարտի գործերը։ Սա եւ իրենց աֆիշը եւ այսքանը։ Շատ շնորհակալություն այս հրաշալի դասախոսության համար։ Շնորհակալություն բոլորին մեզ հետ այսօր այս միջոցառմանը գտնվելու համար։ Եվս մեկ անգամ ցանկանում եմ տեղեկացնել, որ մեր միջոցառումներին կարող եք հետևել մեր Facebook-յան էջով, մեր գլխավոր մեր պաշտոնական կայքի էջով, անդամակցեք մեր թանգարանին, միասին կառուցենք առողջ մշակութային միջավայր, եւ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ ցուցադրությունը գործելու է մինչեւ ամսի 28-ը, բաց մի թողեք հնարավորությունը, եկեք, այցելեք, տեսեք